հետեղի ունեցել երեք, ինչու գերիները չեն վերադարձել։ Այդ օրը պայմանավորվածության գերիների սպասվող հերթական բան չի եղել իրականում, ուղղակի հույս է եղել, ինչպես ամեն օր, ինչպես բոլորս ունենք, որ այդ թռիչքը իր հետ լավ լուր կբերի եւ մենք գերիներ կկարողանանք ամսի 9-ի պայմանավորության համապատասխան տեղափոխել Հայաստանի Հանրապետությունում, որը որ բավականին տեղեկատվական այս իրավիճակում բավականին մեծ արձագանք է առաջացրել եւ դժգոհություն, որ ընդունելի է եւ կարծում եմ, որ անկախ նրանից, թե հաշվի առնելով, որ իշխանությունների բարձրաստիճան որևիցե պաշտոնյա նման հայտարարություն չի արել, այնուամենայնիվ ես համարում եմ, որ մենք պետք է այդ ապատեղեկատվության համար ներողություն խնդրենք մեր համակարգացիներից, մեր ծնողներից, որ նման ցնցումի ենք ենթարկել եւ մենք ինքներս նման ցնցումի ենք ենթարկվում։ Պարոն Սիմոնյան, կարծես այնքան էլ այդպես չէ, Մանե Գևորքյանն է հաստատել ֆակտորին, եթե չեմ սխալվում, Ավինյանի գրասենյակը չասած, որ նախատեսված չէ, միայն ասած հետաձգվել է, այսօր որ պայմանավորվածությունը խախտել Անդրանիկ Քոչարյանն էր ասում։ Տեսեք, պայմանավորության մասին խոսացած Անդրանիկ Քոչարյանի ասած, ես կմեկնաբանեմ հետեւյալ ձևով, որ խոսքը գնում է ընդհանուր առմամբ ամսի 9-ի հայտարարության, որի 8-րդ կետով նախատեսվում է բոլոր պահվող անձանց վերադարձը, ինչ վերաբերում է Մանե Գևորքյանի եւ գրասենյակի, մենք մշտապես սպասում ենք եւ ակնկալում ենք, որ այդ չվերթները իրենց հետ վերելու են մեր ռազմագերիներին։ Նորից եմ ասում, որևիցե կոնկրետ տեղեկություն ձեր նշած մարդիկ չեն ասել եւ չեն հաստատել։ Եղել է դեզինֆորմացիա, եղել է ինֆորմացիոն մի իրավիճակ, որի համար ես արդեն ցավով ներողություն եմ խնդրում, որ չենք կարողացել այնուամենայնիվ այնպես բանի բերենք, որ թե ծնողները